Այսօր հաշմեք են մեկ վարակի զոհ է դարձել եւս երկու հիվանդ։ Նրանք բժշկական կենտրոն էին ընդունվել 2 օր առաջ, ուշացած ծայրահեղ ծանր վիճակում։ Հիվանդներն ունեին քրոնիկ հիվանդություններ, շաքարային դիաբետ, սիրտանոթային անբավարարություն։ Առողջապահության նախարարության տվյալով սուր շնչառական վարակներով գրանցվել է 992 դեպք, որոնցից 88%-ը անչափահաս է։ Հիվանդների գրեթե կեսի հիվանդությունն ընդանում է թոքաբորբով։ Վերակենդանացման բաժանմունքներում բուժում է ստանում սուր շնչառական վարակներով 98 հիվանդ, որոնցից 9-ին միացված է արհեստական շնչառության սարք։ Գրիպի այս ենթատեսակը մյուսներից տարբերվում է միայն կենդանական անվանմամբ ու ծագմամբ։ Երբ որ մենք ասում ենք խոզի գրիպ, կար ժամանակին թռչնագրիպ, ավելի շուտ եղել է իսպանկա, եղել է փարսկական գրիպ, այսինքն որտեղ որ հայտնաբերել են, դրա անունը դրել են։ Ինչուրին բանով տարբերվում է խոզի գրիպը ընդհանրապես գրիպից։ Ոչ, այդ գրիպը։ Գրիպը, ինչպես գլխավոր թոքաբանն է ձևակերպում, կեղտոտ ձեռքերի հիվանդությունը տարածվում է օդակաթիլային եղանակով։ Հիվանդից որքան հեռու, այնքան լավ։ Հատկապես վտանգավոր է վարակագրի հետ 1 մետրից քիչ տարածության վրա շփումը։ Վարակը մարդու օրգանիզմից դուրս ապրում է 6 ժամ։ Հենց այդ պատճառով անհրաժեշտ է հաճախ լվացվել հիվանդի ու նրա իրերի հետ շփումը սահմանափակել, սենյակն օդափոխել, հիվանդին տակ հեղուկ տալ։ Մորիով թեյը օգտակար է, բայց բուժում չէ, բժշկին դիմելը պարտադիր է։ Այստեղ կարևոր հեղուկն է։ Եթե դուք նկատի ունեք տարբեր մալինա, հոն եւ ուրիշ բան, դրանք ունեն եւս մի բան, բացի հեղուկնելուց, իրանք ուժեղացնում են նյութափոխանակումը եւ ջերմությունը բարձանում։ Հաշմեք N1-ին չեք հաղթի ոչ մկաններով եւ ոչ էլ օղիով։ Ատլետիկ կազմվածքը ամենևին էլ չի պաշտպանի վարակից, իսկ ալկոհոլն ավելի կվնասի, քան կոգնի։ Այն մի կողմից սպանում է վիրուսը, մյուս կողմից թույլատրում է օրգանիզմի դիմադրողականությունը։ Օղի օգտագործելու ժամանակ մետաբոլիզմը ուժեղանում է եւ ջերմությունը բարձրանում է եւ վիրուսները դժվար են ապրում։ Ինչ որտեղ նա կարող է բանել, բայց այդ ինչ որտեղը շատ ավելի քիչ է, քան այն ինչ որտեղ կվնասի։ Որտեղ օղին անպայման ջնշում է իմունային համակարգը։ Գլխավոր թոքաբանը խորհուրդ է տալիս տունը հաճախ օդափոխել, մոմեր վառել, խունկ ծխել ու պատուհանագոգին սխտոր դնել։ Ժողովրդական այս միջոցները սպանում են գրիպի վիրուսը, բայց եթե վիրուսն արդեն այցելել է, ելքը մեկն է՝ դիմեք բժշկի։ Զորափարյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։